6 մարդ է զոհվել, ավելի քան 30-ը վիրավորվել են նախորդին Չիկագոյում Միացյալ Նահանգների անկախության օրվա տոնակատարության ընթացքում արձակված գրակոցների հետևանքով։ Տեղական իշխանությունների փոխանցումը միջադեպը տեղի է ունեցել Չիկագոյի արվարձաններից մեկում, Highland Park-ում։ Նախնական տեղեկությունների համաձայն, հուլիսի 4-ի արթիվ կազմակերպված տոնական համերգի մասնակիցների ուղղությամբ հրազենից գրակն արձակել են քաղաքի կենտրոնում գտնվող շենքերից մեկի կտուրից։ Իլինոյսի ոստիկանությունը հաղորդել է, որ միջադեպից քիչ անց հաջողվել է ձերբակալել հարձակման ենթադրյալ հեղինակին, դա 22-ամյա Ռոբերտ Կրիմոն է։ Ոստիկանությունն արդեն տարածել է կասկածյալի լուսանկարը, հարձակման դրդապատճառների մասին առայժմ տեղեկություններ չկան։ Բելարուսի մասնակցությունն ուկրաինական պատերազմին գրեթե անհնարին է։ Այսօր Վարշավայում կայացած ասուլիսի ժամանակ նման կարծիք է հայտնել բելարուսական ընդդիմության վտարանդի առաջնորդ 2020 թվականի նախագահական ընտրություններում Ալեքսանդր Լուկաշենկոյի գլխավոր մրցակից Սվետլանա Տիխանովսկայան։ Իրականում ես կասկածում եմ, որ բելարուս զինվորականները կմասնակցեն Ուկրաինա ներխուժմանը։ Իհարկե որևէ բան չեմ կարող երաշխավորել, սակայն հետախուզական և փորձագիտական գնահատականներով դա գրեթե անհնարին է։ Բելարուսական բանակը հեղ բարոյալքման վիճակում է։ Նրանք չեն ցանկանում կռվել ուկրաինացիների նման բարեկամ ժողովրդի դեմ, նրանք չեն ցանկանում մեռնել հանուն Լուկաշենկոյի և Պուտինի, հայտարարում էր Տիխանովսկայան։ Անցած շաբաթ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել էր, որ երկրի բանակը Ուկրաինայի դեմ պատերազմում կներգրավվի միայն հարևան պետության տարածքից Բելարուսի դեմ ուղղակի հարձակման կամ հարվածների դեպքում։ Ամերիկյան Bloomberg գործակալությունը հաղորդում է, որ Իրանի իշխանությունները ստիպված են եղել կտրուկ կերպով նվազեցնել երկրի տարածքում արդյունահանված նավթի գինը չինական շուկայում Ռուսաստանի հետ մրցունակությունը պահպանելու համար։ Bloomberg-ի տեղեկություններով Ուկրաինայում սկիզբ առած պատերազմից հետո ռուսական նավթի մատակարարումների ծավալները Չինաստան կտրուկ կերպով աճել են, մայիս ամսին հասնելով ռեկորդային օրական 1,100,000 բարել ցուցանիշի։ Չինաստանն այն եզակի շուկաներից է, որտեղ Իրանը դեռ կարող է վաճառել իր նավթն, ուստի Թեհրանը ստիպված էր մեծ զեղ չեր սահմանել բարելիքի վրա, չինական շուկայի համար գրավիչ մնալու նպատակով, պնդում է Bloomberg-ը։ Գործակալությունը նաև մանրամասնում է, որ եթե մինչև ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկը չինական շուկայում վաճառվող իրանական նավթի 1 բարելի գինը շուկայականից 4-5 դոլարով էր էժան, ապա այժմ այդ զեղ չէ հասել է 10 դոլարի։ Նորվեգիայի խոշորագույն էներգետիկ ընկերության Equinor-ի Բարենցի, Հյուսիսային և Նորվեգական ծովերում գտնվող պլատֆորմների աշխատակիցներն այսօր գործադուլ են սկսել պահանջելով աշխարհում նկատվող կտրուկ գնաճի պայմաններում բարձրացնել իրենց վճարվող աշխատավարձերը։ Նորվեգիայի հանրային հեռուստաընկերության տեղեկություններով նավթային և գազային ոլորտի աշխատակիցների այսօրվա գործադուլի հետևանքով դադարեցվել է վառելիքի արդյունահանումը միանգամից 3 հանքավայրերում, որոնցից օրական շուրջ 90,000 բարել նավթ է արդյունահանվում։ Նույն աղբյուրի փոխանցմամբ առաջիկա 5 օրերին գործադուլին կմիանան ևս 6 հանքավայրեր։ Նախնական գնահատականներով գործադուլի հետևանքով Equinor-ի գրած ամենօրյա կորուստները կարող են գերազանցել 50 միլիոն ամերիկյան դոլարը։ Equinor-ը, նախկին Statoil ընկերությունը, Եվրոպայի խոշորագույն էներգետիկ կառույցներից մեկն է, մի շարք դուստր ձեռնարկություններ ունի աշխարհի տարբեր պետություններում, հանդիսանում է նաև Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթատարի բաժնետերերից մեկը։ Թուրքիան չի դադարում ագրեսիվ պահվածք ցուցաբերել այսօր Ստրասբուրգում, դիմելով Եվրախորհրդանի անդամներին, հայտարարել է Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը։ Հունական կառավարության ղեկավարի խոսքով, թեև թուրքական իշխանությունները Աթենքի հետ հարաբերություններում շարունակում են ռազմաշունչ ռետորաբանություն կիրառել, հունական կողմը Անկարայի ճնշումներին տեղի տալ չի պատրաստվում։ «Մենք ոչ ռևիզիոնիզմի, ոչ էլ կայսերական պատրանքների վերածննդի կարիք չենք զգում. Մեկ բան հստակ է. Հունաստանն իր ազգային ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնող որևէ քայլ չի հանդուրժի», հայտարարում էր Հունաստանի վարչապետը։ Անկարայի և Աթենքի հարաբերությունները կրկին սրվեցին այն բանից հետո, երբ Թուրքիայի իշխանությունները հայտարարեցին, որ Հունաստանի կառավարությունն ընդլայնում է միջերկրական ծովի արևելյան հատվածում գտնվող հունական կղզիների ռազմական ենթակառույցները, խախտելով 1923 թվականին կնքված Լոզանի պայմանագրի դրույթներից մի քանիսը։